Արցախի նկատմամբ ագրեսիայի իրականացման հարցում Թուրքիայի միջամտության մասին միացյալ նահանգներում խոսվում է ոչ առաջին անգամ։ Այս անգամ միացյալ նահանգների դիրքորոշումը հայտնել է Պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օկնական Ֆիլիփ Ռիքերը։ Միացյալ Նահանգները ցայր աստիճանով հանգստացած էին դերակատարման որ Թուրքիան ունեցել է Լեռնային Ղարաբաղի վերջին մարտերում։ Մենք հայտնել ենք այս մտահոգությունը Թուրքիայի դերի օտարերկրյա զինալների տեղափոխման ցանկի մատակարարումների վերաբերյալ։ Այս խնդիրները մտահոգություն են առաջացնում եւ շարունակում են Թուրքիայի եւ Ռուսաստանի հետ մեր երկխոսության մաշկազմել։ Ընդհանම մի քանի օր առաջ Եվրոպական միության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը մտահոգություն էր արտահայտել Թուրքիայի դերակատարման մեկ այլ խնդր Լեռնային Ղարաբաղի, Լիբիայի եւ Սիրիայի հակամարտությունների նման խնդիրներում մենք ականատես ենք տարածաշրջանային հակամարտությունների աստանայացման, ինչը հանգեցնում է տարածաշրջանային հակամարտությունների կարգավորման գործընթացներից Եվրոպայի դուրս մղմանը հոգուտ Ռուսաստանի եւ Թուրքիայի։ Բայց Թուրքիայի նկատմամբ կոնկրետ աջակց միջոցներ կիրառելու հարցում Միացյալ Նահանգներն ու Եվրոպական միությունը կոնկրետ այլ շահերի հաշվարկներ կայացրին։ Մասնավորապես Միացյալ Նահանգները դեռ շատ ավելի վաղ դժգոհություններ հայտնել Թուրքիայի կողմից F-400-ների գնման առընչությամբ։ Բանը հասավ նույնիսկ նրան, որ Միացյալ Նահանգները դաթարեցրեց Թուրքիայի հետ F-35-երի մատակարարման ծրագիրը։ Այժմ կոնգրեսը Հավանուցին է տվել F-400-ների պատճառով Թուրքիայի նկատմամբ պարտադիր պատժամիջոցներ կիրառելու օրինագիծ։ Օրենքի ուժի մեջ մտնելուց 30 օր հետո Միացյալ Լանդների նախագահը պետք է 5 կամ ավելի համանաֆակող միջոց զիրարի ցանկացած անձի նկատմամբ, որը գիտակցաբար ներգրավված է եղել S400 համակարգերի ձերբերման գործընթացներում։ Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցների թեման ակտուալ է նաև Եվրոպական միությանում։ Դեռ նոեմբերի վերջին Եվրախորհուրդը բանաձև ընդունեց, որով կոչ արեց միության անդամ երկրներին ողջ համանախագահող միջոցներ ներդնել Թուրքիայի դեմ միջերկրական ծովում նրա վարկագծի պատարով։ Միաժամանակ ընդգծելեր նաև Արցախում նրա միջամտությունը։ Պաշտգամավորները Եվրոպական խորհրդին կոչենան ու պահպանել միասնական դիրքորոշում Թուրքիայի անօրինական գործողությունների նկատմամբ եւ ի պատասխան խիստ պատժամիջոցներ կիրառել։ Եվրոպական միության եւ Անկարայի միջև հարաբերություններն առավելագույնս վաթարացել են միջերկրական ճոխում՝ Լիբիայում, Սիրիայում, Թուրքիայի գործողությունների, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում Ադրբեջանի ան միջական աջակցություն ցուսաբերելու պատճառով։ Աջրա միջոցների հարցը այս օրերին քննարկվել է միության անդամների փակ նիստերում։ Այդ նախաձեռնություններում առաջատար են Ֆրանսիան, Հունաստանն ու Կիպրոսը։ Երկու օր առաջ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը ներկայացրել էր արտաքին գործերի նախարարների դիրքորոշումը, ըստ որի Թուրքիայի պահվածքը վաθարացել է։ Նախարարները համաձայնել են, որ Թուրքիայի պահվածքում հիմնարար փոփոխություններ չկան, ընդհակառակը այն որոշառումներով վաθարացել է։ Էվոլյուցիան դրական չէ։ Չնայած Եվրամիության ու Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցները խստացնելու հարցում որոշակի տարաձայնություններ կան, սակայն մասնագետները կարծում են, որ ամենայն հավանականությամբ այդ խստացումը կընդունվի դեկտեմբերի 10-ին མկնարքող Եվրամիության անդամ երկրների երկորիա Գագաթաշողովի ընդհացքում։ Տիսնյալ Ալագուլյան, Հորիզոն